Սուսաննա, երբ արդեն Վալերան կապի դուրս չէր գալիս, ինչ ապրումներ ունեիք, ինչ էիք մտածում, ինչ զգացողություններ ունեիք։ Այդ զգացողությունները դժվար է արտահայտել բառերով, ուղղակի իրանք մի քանի անգամ եղել են շրջափակման մեջ, դրա համար մի կամութած սպասում ենք ոչ թե Վագնորի, այլ լավ, որ կգնան օգնության և տղաները կկարողանան դուրս գալ։ Իսկ արդեն երբ իմացաք, որ գերության մեջ է, երբ, ինչպես։ Ես արդեն իմացա, երբ տեսա իր ձայնագրությունը։ Համացանցից եք։ Այսինքն նա Facebook-յան էջում արդեն կա իր ելույթը, որ գերի անգեր։ Առաջի բանը, որ արեցիք, որն էր, ինչ արեցիք, ինչ որ մեկին զանգեցիք։ Դե առաջի որքին զանգեցի ամուսնուս, որովհետև ինքը տեղյակ չէ, որ գերի անգել, ինքը տեղյակ էր, որ շրջապատման մեջ է մեր երեխեքը, բայց այստեղ կապի միջոցները դժվար էր, ցանումներ կա, այսինքն ինտերնետի հետ կապված, դրա համար ինքը տեղյակ չէ սկզբից։ Իսկ ձեր ամուսինը որտեղ էր, ինքն էլ էր ծառայեց Ստեփանակերտում, քաղաքում։ Ես ուղարկեցի իրան, տեղեկացրեցի, որ սենց ինձ բան է կատարվել, որ երեխան գերիարդ է, հետո արդեն միայն միտքը ընկան մասին էր, որ ինչպես օգնեմ, որ մեր երեխան դուրս գա վերադառնալու։ Այդ 55 օրերի ձեր ապրումների ու զգացողությունների մասին չեմ էլ ուզում հարցնեմ, բայց եթե սենց մեկ նախադասությամբ կբնութագրեք, ինչ էր ձեր կյանքի այդ օրերը, ոնց կանվանեք։ Մի դժոխք, որ դու մտածում ես, որ կարող ես քո երեխուն ու չտեսնես, որ ինչ ոչ կարողանում ես ուտել, ոչ խմել, ոչ քնել, որովհետև անընդհատ մտածում ես, արդյոք քո երեխան այնտեղ ինչ վիճակում է, որ կները կարելի։